ایس کاریر وری برتر نخستت سب و هرت سب گن کنور پایتار ونیت وری در سب و برگت سب جگت این گروت و این دو چس پخی بیدی از نیت کچم پیل هزار پرسم کودارا با Im hekia anava Je razum ještě mu zum im parte zum ko anu no patsve marte Չնում եմ գնում ենք օֆիս։ Բոլոր տղաներին հավաքի։ Գործ կա։ Ասա ոչ մի տեղ չգնան։ Մանք չես կարծում։ Վերադառնա։ Չգիտեմ ճիշտն ասած, բայց ինձ թվում է որ կգա։ Ոչ մի սխալ կա, չէ՞ Պուկուշ ջան։ Թե չէ վատ տղեկը վատ բաներ կասեմ։ Զուտ ա Ով կավատա, բայց ով չգիտե ու լիզան գույսա։ Արի, լիզա է ինչ կարա, թե մենը գաղջկա մոտա լեզուս ես չտ պտում։ Ես ոնց որ թե մեծացել ես, արդեն, արսեն չի։ Նորմալ խոսա։ Եա, դու էլ ես մեծացել։ Հանդստան։ Չէ, իզուր ես տենց մտածում, եթե տենց մտածեր, կեզ հետ չեր կանչի աշխատանք։ Մենք այս խոսակցունը չենք ավարտում։ Ու եթե ինչ-որ մեկի թվում է, թե գլուխ ազատեց, սխալվում է, չարաչար սխալվում է։ Դու հիշում ես հորդ մոտ ինչ խոստացար, Արսեն, որ կեզ լավ կպահես, սա է քո լավ պահելը։ Այնտեղ իրոք լուրջ պատմությունն է եղել, հիմա Երկի հորդ առավջական վիճակի մասին կարող ես չեն ընգստանել, ոչ մի խնդիր չկա, ուղղակի հայրդ այս պահին պատճախացում է։ Դենց էլ գիտեի։ Գիտես ինչ, թող մի որոշ ժամանակ անցնի, ամեն ինչ հանդարտվի, ես մի բան կմտածեմ, որ դու հանդիպես հորդ։ Իսկականից։ Չէ, ես թույլ չեմ տա, ես թույլ չեմ տա, որ այդ կինը հետ գա իմ տուն, սուժեղը մա։ Ես եմ որոշում իմ տանը ով աշխատում։ Շատ հեշտ է, մի քանի վարկ եմ հետևում, այստեղից ներթնում ներքև, այնց հասնում ներքև, ամեն ինչ վարչանում է, փրկվում, այլ չեն վախում, տանը չեն խոսում, դրսում չեն ծաղրում, ամեն ինչ այդքան հեշտ է, եր մի քանի վարկ եմ ամեն ինչ կա վարդվի։ Ասում եմ նման բան չէ անի քո տեղը լինել։ Դու ինչ գիտես ես ինչ եմ անում։ Դե չեմ հավատա էլի, որ ուղղակի դուրս ես եկել զբոսնելու կամուրջը։ Ես չեմ զբոսնում, ես կանգնած եմ։ Նամակը թետը դա։ Ինչ նամակ։ Դե սովորաբար միջև կամուրջ գալը նամակ են գրում, ուզի իչ նամակ, որ հետո բոլոր մարդկությունն է իրան վատը զգում։ Չնայած կցվի, կյանքում չեմ տեսել ոնց են մարդիկ կցվում։ Ուզում ես տեսնել։ Քեզ մեկը բան չի պատահի, հրեշտակները թևեր ունեն։ Ես հրեշտակ չեմ։ Ո՞վ է քեզ տենց բան ասել, հաստատ խաթել եմ։
Իսկ չես հարցնում, ինչ եմ անում ես ստեղ։ Դե եթե արդեն հարցրել ես նամակդ գրել։ Հենց էտա մինչև գալը ուզում էի գրել, վերջին խոսքերս։ Գրեցիր։ Չհասցրի, պարզվեց հեռախոսումս ռոպե չկա։ Մնաց վաղը, բայց եթե հեռախոսը տաս հիմա գրեմ, կարանք միասին կցենք։ Չէի կարծում, որ այսօր ինչ-որ բան կստիպեր ինձ շպտալ։ Հեռախոսը դուք գրեմ, էլ միակ։ Լավ, վերջաց։ Աննս Ռուբենը։ Լիսա։ Ո՞նց ես կարծում, միչև ձեր տուն, քանի ռոպե կտևի, որ քայլենք։ Չեմ հաշվել։ Դե արի քայլենք, համ էլ կհաշվենք, հետո էլ կիմանաս։ Դե ինչ ենք կանգնենք, արի քայլենք, համ էլ կհաշվենք, ստեղի ձեր տուն, քանի ռոպե ատևում։ Վերջ, վերջ, հանգստեց։ Արի քայլենք, քայլեցինք, արի, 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 Այնվարդ, չեմ պատկերացնում, որ երեխիս վաղը գալու է Աստված, իմ վերջապես։ Այն չեր ասում, ամեն ինչ լավ է։ Դե ասում էր մամա, ամեն ինչ լավ է, շատ ուրախ էր երեխիս։ Ասում էր մաման, պայման կգամ, ամեն ինչ կպատմեմ, այնվարդ, այնքան հարցեր ունեմ տալու երեխուս։ Լսի Ալա, ո՞նց էի մոռացել, ասեմ, ինգան քեզ զանգել է։ Չէ, բայց ես հեռախոս չունեմ, որ զանգի։ Հա, ճիշտ է, մոռացել էի։ Իսկ Աննային, Աննային զանգել է։ Դե չգիտեմ, Աննան բան չասեց, բայց երևի զանգում է։ Այնքան ուշադիր է Աննայիս նկատմամբ։ Առաջ չէի հավատում այդ աղջկա ազնվությանը, բայց հիմա ինձ հավանում եմ իրան։ Լսի, ասում է, մայրը ինչքան զանգում ա, զանգում ա, ոչ մի զանգի չի պատասխանում, եկել ա դռան մոտ, դուռը թակում ա, թակում ա, բացող չկա, մի ամբողջ օր չեն գտնում։ Ինչ ա նշանակում մի ամբողջ օր։ Ես շատ գիտեմ, ասում ա սկզբում երեխուն մանեին, տարել ա մորտում, տարել ա ասել ա մամ, թող մի երեք օր մնա այստեղ, հետո անսպասելի գնացել ա երեխուն վերցրել ա, եկել ա, մայրն էլ անհանգստացել ա, ինչքան զանգում ա, զանգերին պատասխանող չկա, եկել ա դռան դեմ կանգնել ա, շատ անհանգիստ ա ասում։ Դե, նվարդ ջան, երևի ինքնուրույն կին ա, երեխուն վերցրել միտեղ գնացել ա։ Հա, ես բան չունեմ ասելու, կարող ա, բայց մի ամբողջ օր, հետո ձերջի հեռախոսը բա։ Նվարդ, սկսում եմ անհանգստանալ, գիտես։